نایب وزم امنشل میکایلی هد گنالوف ور وارچاپتی تکناتون چی کاروغ لینل ور اوه کساک چوچان کام خمبی آنتام Եթե մասին չեմ ասում, ամբողջ։ Ես լրիվ քուսակցությունների անդամ եմ։ Ժամանակին ազգային ինքնորոշում միավորման անդամ եմ։ Միջև 93 4 տիվը, միջև ձեռնադրությունս։ Վարչապետի տեխնացուն, ինչպես ասացի, չի կարող լինել որևէ քուսակցության անդամ։ Եվ խմբի անդամ, շահեր ներկայացնող։ Քանի որ այս պայքարը համազգային երթով, շարժով, ճշմարտության հաղթանակին միտված պայքարը և անմահների երթն է։